Բարի օր սիրելիներս, այսօր մեր հարց ու պատասխանների օրն է, ձեր հարցերը եւ իմ պատասխանները եւ մի գեղեցիկ օր ես ձեզ հարցեր կտամ եւ տեսնեմ դուք ինձ պատասխաններ կգրեք։ Պայմանավորվեցինք, դե գնացինք ուրեմն։ Առաջի հարցը։ Տիկին Ծատուրյան, ասեք խնդրեմ, արժի ապրել մի տղամարդու հետ, որը տարիներ շարունակ կնոջ կողքը պարկի եւ ուրիշ կանանց անունները տա։ Ես 50 տարեկան կին եմ, ունեմ հրաշալի երեխաներ, չեմ ցանկացել, որ քանդվի ընտանիքս, բայց հասկանում եմ, որ հիասթափվել եմ արդեն ու ոչինչ աչքից չի գալիս։ Արիշում է ու նորից առանց պատճառի կռիվ սարքում, նորից խռովում։ Իր հայրը նույնպես մոր հետ էր վարվում։ Ես խնդրում եմ, ասեք ինչ անեմ։ Սիրելի Տիկին ջան, ուրեմն դուք ես հարցը պետք է տայեք 30 տարի առաջ, դուք 30 տարով ուշացել եք։ 20 տարեկանում դուք արդեն հասկացաք դուք ում հետ եք ամուսնացել։ Դուք հասկացաք, որ ձեր կողքին մի տղամարդ է, որը իր հորից եւ դա գիտեք կլասիկ սխեմա է։ Հայրը մանա եկել, հայրը դավաճանել է, ձեր կիսուրին իր կնոջը եւ ձեր ամուսնու մորը եւ իր մոտ ձևավորվել է այդ մոտեցումը ընտանիքի նկատմամբ։ Դուք հանդուրժողաբար, այսինքն դա նույնիսկ հանդուրժող լինելը չի, դա գիտեք մի քիչ տրկանալն է ավելի, դուք դիմացել եք այդ 30 տարին եւ հիմա ասում եք ինչ անել։ Չի բացառում, որ դուք ոչ մասնագիտություն ունեք, սովորաբար այդ կարգի տղամարդիկ չեն թույլ տալիս, որ կինը աշխատի, նա իր կրթությունը մնում է կիսավարտ եւ նա ամբողջարում է նրա համար, որ նա մնա ընտանիքում եւ ծառայի միմիայն ընտանիքների պահանջներին։ Ինչ կարող եք անել։ Ունեք մասնագիտություն, ունեք աշխատանքային փորձ, կարող եք գնալ ինչ որտեղ աշխատել, կարող եք դուք ձեր մտածողության մեջ կարող եք բաժանվել ձեր ամուսնուց եւ դառնալ բաժանված կնոջ կարգավիճակում։ Այդ բոլոր բաները կարող եք անել։ Եթե դուք ձեր մեջ տեսնում եք այդ պոտենցիալը, ուրեմն դուք գնում եք հոգեբանի մոտ եւ հոգեբանը դառնում է ձեր ուղղորդողը, դառնում է ձեր ձեռնափայտը, որին դուք հենվելով հանդերձ ճիշտ ձեր որոշումները կայացնում եք եւ վերջապես ապրում եք ձեր կյանքով, որտեւ առեսօր դուք ձեր կյանքով դեռ չեք ապրել։ Դուք ապրել եք այն կյանքով, որը կոպիտ ասած փաթաթել են ձեր վզով, որը որ ձեզ առաջարկել են այդ կյանքով ապրել։ Դա ձեր ընտրությունը չի եղել։ Ուրեմն ես ձեզ ասեմ, որ շատ կանացի հիվանդություններ էլ չասեմ, որոնք հատկապես առաջանում են նման վերաբերմունքից այդ կնոջ նկատմամբ։ Բացի դրանից դուք ոչ բան չգիտեք, դուք միայն գրեցիք ձեր երեխաների մասին, որոնք հրաշալի են, ես ոչ հրաշալի երեխա չգիտեմ, այսինքն մոր կողմից ասած, դուք եւ ձեր ամուսինը ինչ օրինակ եք ծառայում ձեր երեխաներին։ Եթե ձեր երեխաների մեջ կա աղջիկ, կին, ապագա, ուրեմն նա ապրելու է ճիշտ այնպես ինչպես ապրել եք դուք։ Այսինքն նա ամեն ինչ անելու է, որ իր ամուսինը իրեն դավաճանի, նա ուրիշի անունը տա եւ այլն։ Եթե դուք ունեք որդի, ուրեմն ձեր որդին, ձեր հարսին, ձեր թորների մորը անընդհատ վիրավորելով հանդերձ գնալու է ուրիշ կանանց մոտ։ Դուք հիմա տեսեք ինչ հիմք եք ստեղծում ձեր ապագա գերդաստանի համար։ Լավ կներ, որ ձեր ամուսինը լսեր իմ ասածները, կամ էլ եթե ինքը ջղայանանա եւ ասենք թե իմ հասցեին ասի ոչ շատ գեղեցիկ բառեր, դա իր անձնական գործն է եւ դա իրեն շատ հատուկ կլինի եւ շատ նման կլինի, ապա գոնե դուք փրկվեք դրանից եւ գոնե ինչքան է ձեզ մնացել ապրելով, ոչ մեկը չգիտի, դա Աստծո ձեռքն է, գոնե այդ մնացած տարիները հանգիստ ապրեք, եթե կկարողանաք, բայց ավելի շուտ չեք կարողանա, դրա համար ոչ էլ բողոքեք։ Լավ եղեք։ Տիկին Ծատուրյան ջան, որ խնդրեմ կխոսեք ճիշտ եք համարում երեխային 5 ու 9 տարեկանից դպրոց գնալը։ Իմ տղան շուտ գնաց ու ես շատ նեղվում եմ ու փոշմանել եմ։ Սիրելի հարց տվող, սիրելի հետևորդ, ուրեմն դուք խոսում եք կոնկրետ ձեր բալիկի մասին, բայց դուք երևի գիտեք, որ բոլոր երեխաները տարբեր են։ Մի երեխան կարող է 4.5 տարեկանից արդեն առաջի դասարանի կուրսին ծանոթանալ եւ շատ հաջողությամբ ավարտի առաջի դասարանը արդեն 5.5 մոտ 6 տարեկանում, իսկ մյուս երեխային նույնիսկ 7 տարեկանից տանելը դեռ վաղ է համարվում։ Դրա համար դուք պետք է հասկանայիք
կոնսուլտացիաներ ունենայիք մանկավարժների եւ հոգեբանների հետ, ձեր բալիկը որ դասին է պատկանում, ոնց է ավելի լավ իրեն համար, ոնց է ավելի ճիշտ եւ նոր այդ որոշումը անեիք, ոչ թե անելուց հետո ասեիք, որ դուք փոշմանել եք։ Բացի դրանից, ճիշտ ասած, ձեր այդ արագընթաց տողերից գիտեք ինչ եմ զգում, որ դուք շատ եք դողում ձեր երեխայի համար ու գիտեք, ձեր նամակը կարդալով հանդերձ ես հիշեցի մի օրինակ իմ կյանքից, երբ որ ես մի բալիկին ասում էի նստի դաս սովորի, ինձ ասում էին ախր մեղք է այդ երեխան։ Հասկանում եք, բարեկամները իրա այդ բանն էին ասում, ես դա չհասկացա, ոնց կարելի է մեղք կալ երեխային, որ նա դաս պետք է սովորի եւ եթե դուք ճիշտը չեք համարում, որ նա գիտելիքը ինչքան հնարավոր է շուտ սկսի ստանալ, ապա ի՞նչն եք դուք ճիշտ համարում, անգործությունը, անբանությունը, ծուլությունը, հետո երբ որ ինքը դառնա 10-12 տարեկան, շատ չխոսեք իր վրա, որ ամբողջ օրը հեռախոսի մեջ է, լավ, պայմանավորվեցինք, լավ եղեք։ Տիկին Ծատուրյան, ինչ կասեք տղամարդկին հարաբերություններում դավաճանությունը ներելու մասին, շնորհակալություն։ Սիրելի հետևորդ, դուք տալիս եք մի հարց, որը ինքը ունի սկիզբ, եւ գիտեք, վերջը ես չգիտեմ այդ հարցի որտեղ է, դա էլի գալիս է խիստ անհատական, քանի որ մեր մոտ բլից ավելի հարցազրույց է, հարց-պատասխան, ես չեմ կարող ծավալվել, բայց եթե կուզենաք մի օր գուցե եւ հատուկ ժամանակ տրամադրենք դրան, ինչ է նշանակում ներել դավաճանությանը, նախ դուք գիտեք դավաճանությունը ինչ է, ինչ է ձեզ համար դավաճանությունը, մեկի համար դավաճանությունը դա գումար չտալը երեխային մեծացնելու, մյուսի համար դավաճանությունը, երբ որ տղամարդը անընդհատ ընկերների հետ է ժամանակը անցկացնում, ուրիշ բան որ նա բան չի անում, երրորդի համար դավաճանությունը, երբ որ տղամարդը ունի ընկերուհի, տեսեք, իրենք բոլորը տարբեր բաներ են, չորրորդը դավաճանությունը այն է, որ այն ինչը որ երիտասարդ ժամանակ եկեղեցի մտնելուց իրար խոսք էին տալիս, թե ինչպես պետք է անեն, որևէ խոստումը չի կատարվել, որտեղ չկա սեռական տարը, դուք սեռականի մասին եք խոսում, դա մի բան է, ոչ սեռականը դա ուրիշ բան է, դավաճանությունը դա այն է, երբ որ ձեր կողակիցը եւ դուք դառնում եք բարիկադների տարբեր կողմերից եք կանգնում, երբ որ դուք նույն ուղղությամբ այլևս չեք նայում, երբ որ դուք այդ ուսի զգացումը, ընկերության զգացումը, մտերիմ լինելու զգացումը կորցնում եք, առաջի հերթին դուք ձեզ պետք է հարցնեք, իսկ ինչի դա եղավ, կամ դուք երբ որ նոր եք իր հետ հանդիպում եւ հետո ամուսնացաք ձեր ապագա ամուսնուհա, կամ դուք այդ ժամանակ չտեսաք, նա ինչ գծեր ունի, կամ ինչ որ ձեր գործողությունների հետևանքով նա գերադասեց մեկ այլ կին կամ իր ընկերներին։ Դրա համար միանշանակ չի կարելի ձեր հարցին պատասխանել։ Այնտեղ այդ պատասխանը, այս բարդագույն հարցերի պատասխանը գալիս է մի շարք հարցերը տալուց հետո եւ այդ հարցերի պատասխանը անալիզի ենթարկելուց հետո նոր մենք կարող ենք լիարժեք պատասխան ունենալ։ Լավ եղեք, հիշեք, որ դուք կին եք, գուցե դուք դա եք մոռացել, գուցե դրա համար է դավաճանում ձեզ։ Մյուս հարցը. Բարև ձեզ Տիկին Ծատուրյան, խնդրում եմ կխոսեք ծուրության մասին, ինչպես սկսել աշխատել, դաս անել, գործ անել, եթե հավես չկա։ Սիրելի հետևորդ, ծուրությունը գերագույն մեղքերից մեկն է։ Որոշ ազգերի մոտ ինքը համարվում է մեղքերի թագուհին։ Այսինքն դուք 4 տողի մեջ ինձանից ուզում եք պատասխանը իմանալ մեղքերի թագու հախուց ոնց կանք աշխատելով։ Դուք պետք է ձեր առջև դնեք նպատակ, դուք պետք է ունենաք նպատակ եւ նպատակներ։ Մեր հետևորդները, ինձ հետևորդները հիշում են, որ գերագույն նպատակն է մնալ առողջ, երջանիկ եւ կյանքից հաճույք ստանալու, մյուս նպատակները տուն կառուցել, ծարտնկել, երեխա ունենալ, արտասահման գնալ, զգեստ գնել, չգիտեմ, մեքենա գնել, այդ տարբեր երկրորդ, երրորդ, չորրորդ կարգի նպատակներ են։ Որևէ նպատակին մենք չենք կարող հասնել չաշխատելով հանդերձ։ Այսինքն դուք գրում եք ձեզ համար
ծրագրի նման մի բան, ինչին է պետք ձեզ այս կամ այն սովորել աշխատել, նպատակը ինչն է դրա, հա, եթե մարդը ընդունվում է բու, նա ուզում է լավ մասնագետ դառնալ, լավ մասնագետ է ուզում դառնալ, որտեղ ուզում է բավարար գումար, վաստակի բավարար գումար է ուզում, վաստակի որ լավ ապրի, լավ է ուզում ապրել, որ ել ավելի առաջ գնա, եւ այլ, տեսեք, մեկը մյուսի հետևից շղթայաձև լինում է, իսկ եթե մարդը չի աշխատում կամ չի սովորում, նա ուրեմն, եթե նույնիսկ ինչ-որ մի բաներ ուզենում են, նա չի կարող դրան հասնել։ Երբ որ առաջին անգամ այցելուն գալիս է եւ ես իրեն հարցնում եմ հոգեբանի հետ արդյունավետ աշխատելու համար դուք որ գծերը ձեր պետք է ավելի գործադրեք, սովորաբար չեմ պատասխանում ու ես ասում եմ լսել պետք է իմանաք, աշխատել պետք է սիրեք, պետք է կամքի ուժ պետք է ունենաք, տեսեք ոչ մի բանի մենք չենք կարող հասնել առանց աշխատելու, նույնիսկ կա այսպիսի ասացվածք, որ աշխատանքից լավ հանգիստը, աշխատելուց հետո լավ հանգիստը դա այլ աշխատանքով զբաղվելն է եւ մենք ինչքան շատ ենք աշխատում, այդքան մեր մեջ էլ ավելի բացվում է հնարավորություն էլ ավելի աշխատելու։ Ուղղակի ես հասկանում եմ դուք այդ ստարտային, հա, հավես չունեք, իսկ ինչի այդ հավեսը չունեք։ Դուք պարզել եք դա ձեր մեջ։ Գուցե դուք ինչ-որ հիասթափություն ունեք, ինչ-որ դուք կարող է տղամարդու կամ տղայի հետ հարաբերություն, ինչ-որ կարող է քնությունից կտրվել եք։ Ես չգիտեմ ձեզ։ Դուք ուղղակի ասում եք հավես չուներ։ Հավեսը ինչից է գալիս։ Նրանից երբ հավես մենք չենք ունենում, երբ որ մենք մեզանից դժգոհ ենք լինում։ Այսինքն որպեսզի դուք սկսեք աշխատել, դուք պետք է անպայման աշխատեք, որ դուք ձեր վրա դուք դեզանից պետք է գոհ լինեք, այսինքն անեք մի բան, որը ձեր մոտ լավ է ստացվում, ձեզ գովակ եւ ասեք ես դա արեցի, եթե ես դա արեցի, ես ցանկացած ուրիշ բան էլ կարող եմ անել։ Բաներից կարող է դա լինի, կարող է ձեզանից ոչ մի բան չեն պահանջել, ձեզ հանգիստ են թողել, ասել են, դե լավ ինչ կանի, հիմա մենք ունենք ինչ-որ դաստիարակության մեջ տարբեր նոր ինչ-որ մոտեցումներ, որ երեխաներին պետք չի նկատողություն անել, հասկանում եք, ես չգիտեմ ձեր կենսագրությունը, դուք շատ սակավ տվեցիք ինֆորմացիա ձեր մասին, դրա համար այդքան սակավ ինֆորմացիային ես երևի շատ ավելի շատ պատասխանեցի, լավ եղեք ջանիկս։ Վերջի հարցը։ Բարև ձեզ, եթե մարդ ստում է եւ դու ոչինչ չես կարողանում անել, այդ դեպքում ինչպես հաղթահարել, խնդրում եմ պատասխանեք։ Կա մի քանի տեսակի ստասան մարդիկ, հա, որոնք տարբեր ձևերով են ստում, որոնք ստում են այնպես, որ դուք նույնիսկ իրան չեք կարողանում հասկանալ, որ նա ստում է, բայց երբ որ պարզ է դառնում, որ նա ստում է, ձեր ստրատեգիաներն են լինում են մի քանիսը։ Առաջինը, դուք ոչ մի ձեր պահվածքով, ոչ մի բանով ցույց չեք տալիս, որ դուք հասկացել եք, որ ձեզ ստում են, բայց դուք արդեն հաշվի եք առնում, որ նա ստասան է շատ եւ իրեն հետ ձեր հարաբերությունները կառուցում եք համապատասխան ձևով։ Որևէ գործարքի, որևէ ինչ-որ, ասենք թե միասին աշխատելու այդ կարգի բաների մասին խոսք չի կարող լինել, նա գնում է իր ճանապարհով, դուք գնում եք ձեր ճանապարհով։ Կան մարդիկ, ովքեր որոնց համար սուտ ասելը դա ոչ թե ձեզ է ավելի ուղված, այլ նա իրեն է մի տեսակ ոնց որ ռեկլամ անում հայերի մոտ դա շատ տարածված է, ես ասելով, ես սա կարող եմ անել, նա կարող եմ անել եւ ոչ մի բան նա չի կարող անել։ Եթե դա վերաբերում է այն մարդկանց, ում հետ որ դուք կարող եք չշփվել, դուք այդ մարդկանց հետ շատ քիչ եք շփվում, կամ էլ ասենք թե ուղղակի հանդուրժողաբար եք վերաբերում։ Եթե դա ձեր բարեկամներն են, որոնց հետ դուք չեք կարող շփվել, ուրեմն ձեր ներքին ռեակցիան մի քիչ ավելի թուլացրեք, որովհետև մենք չենք կարող փոխել որևէ մեկին, բայց մենք կարող ենք փոխվել մեր ռեակցիաների մեջ, մեր վերաբերմունքի մեջ, մեր սիտուացիաները կառուցելու մեջ, դա խնդրում եմ հիշեք եւ ձեզ կլինի շատ լավ դրանից։ Սրանով ավարտենք մեր հերթական թողարկումը, հաղորդումը։ Ես ձեզ ցանկանում եմ ամենայն բարիքներ, ես ձեզ շատ սիրում եմ, ես ձեզ պատրաստում եմ տարբեր թեմաներ եւ շատ ուրախ եմ, երբ որ դուք գրում եք եւ դրանով իմ ձեզ հետ շփումը լինում է շատ ավելի արդյունավետ, քան մենակով ես մտածում եմ ինչի մասին ձեզ հետ խոսել։ Լավ մնացեք, ստեսություն ձեզ։